վերադառնում ենք տաղավար ու հիմա այս պահին ես արդեն կարդում եմ մի ծրագրի մասին, որ միանգամից հետաքրքրեց ինձ։ Հաղորդման սկզբում ենք մեր Սփյուռքում բնակող հայրենակիցներին արդեն իսկ տեղեկացրել ենք, որ հյուրընկալելու ենք Սփյուռքի նախարարի պաշտոնակատարին եւ ավելի մանրամասն խոսելու ներուժ ինտերակտիվ ստարտափ ծրագրի մասին, որը շատ հետաքրքիր ծրագիր է։ Արեք ես արդեն մի քիչ ուսումնասիրեցի ու ասեմ, որ Մխիթար Հայրապետյանն արդեն մեր տաղավարում է։ Բարի լույս, շնորհակալություն օրը մեզ հետ սկսելու համար եւ շնորհակալություն, որ հենց այսպիսի հետաքրքիր նախաձեռնությամբ եք եկել։ Մի քիչ ավելի մանրամասն կպատմեք, ինչ է ներուժ ստարտափ ծրագիրը։ Շնորհակալություն։ Երևի գամ ամենասկզբից իմ նշանակումից երևի թե մեկ շաբաթ անց առիթ ունեցա հանդիպել Idea եւ Fast հիմնադրամների տնօրենների Ռաֆի Բաղջանի եւ Արմեն Օրուջյանի, ինչպես նաեւ Ռուբեն Վարդանյանի տիկնոջ Վերոնիկա Զոնաբենդի հետ, եւ դեռևս վաղուց ամիսներ առաջ իմ մտքում նման մի գաղափար կար, եւ դեռ այն ժամանակ երբ նախարար չէիք, իհարկե նախահեղափոխական շրջան, եւ իհարկե նշանակվելուց հետո բնականաբար ունենալով հնարավորություն եւ լծակ փորձեցի այն կյանքի կոչել, խորհրդակցեցի եւ գաղափարը, միտքը փոխանցեցի նաեւ արդեն իսկ իմ գործընկերներին, նրանց դուր եկավ գաղափարը եւ միասին այսպես նստեցինք ու մշակեցինք։ Արդեն հուլիս ամսին հանդես եկանք համատեղ հայտարարությամբ բոլոր 4 կողմերով եւ սկսեցինք նախապատրաստական աշխատանքները։ Անկեղծ ասած, ի սկզբանե ոչ այնքան իրատեսական էր թվում, որ 2018-ին կկարողանանք ծրագիրը իրականացնել, որովհետեւ 18-ի բյուջեով այն նախատեսված չէր։ Հետևաբար մեզ հաջողվեց ընթացիկ մյուս ծրագրերից արված խնայողությունների հաշվին բյուջե հատկացնել ծրագրի համար, բացի այդ նաև մասնավոր կազմակերպությունները իրենց ներդրում ունեցան։ Այսօր եթե կտեսնեք, ուրեմն շուրջ 10 եւ ավելի կազմակերպություններ ներգրաված, եւ խոսքը ոչ միայն Սփյուռքի նախարարության կողմից տրամադրվող 81 միլիոն դրամ բյուջեի մասին է, այլև բոլոր կազմակերպությունները ունեցան իրենց նաև ֆինանսական մասնակիտական աջակցությունը ու մասնակցությունը, խոսքը գնում է մի քանի 100 միլիոն դրամանոց բյուջեով ծրագրի մասին։ Եվ բացի այդ, նաև ծրագիրը մեծ ոգևորությամբ ընդունվեց հենց կառավարության կողմից, որը հաստատեց բյուջեն, եւ այսպես դեկտեմբերի 16-ին երկորից մեկնարկում է ծրագիրը։ Նպատակը, եթե կհետաքրքրի, հենց նպատակն է շատ ոգևորում, կարծում եմ։ Առաջացնում եմ հեռուստատեղներին մի քիչ պատմեք հենց թե ինչ է լինելու նախագիծը, ինչն է նախագծի նպատակը, ինչպես այն աշխատելու։ Նախկինում պիտի ափսոսանքով նշեմ, որ նամանավանդ Սփյուռքի երիտասարդների հետ աշխատանքները բավականին պասիվ են եղել, այսինքն մենք ունենք ներուժի մի մեծ կոնտինգենտ, որի հետ աշխատանքները ցավոք սրտի թերագնահատել են, այդ եւ այդ պոտենցիալը մեզ համար չափազանց կարևոր է աշխատել Սփյուռքի բոլոր մեր հայրենակիցների հետ, զուգահեռաբար պահպանելով եւ ամրապնդելով նախկինում եղած կապերը, ուրեմն ավանդական կազմակերպությունների, կուսակցությունների, եկեղեցական կառույցների, հիմնադրամների հետ, բայց նաեւ աշխատել հենց երիտասարդների հետ, ովքեր առավել քան վստահ եմ ունեն այն տնտեսական, գիտական ռեսուրսը, որը կարելի է ծառայեցնել հանուն Հայաստանի, Արցախի տնտեսական զարգացման, անվտանգության ամրապնդման եւ այլն։ Հետևաբար 18-ից 35 տարեկան երիտասարդներին թիրախավորեցինք, որը իհարկե նաև դժգոհությունների առիթ տվեց, բայց կգտնում եմ 36 տարեկանների շրջանում, 36-ի, 38-ի, եւ մենք ոչ թե ուզում ենք ասել, որ 36-ի երիտասարդ չի կավլիցի, այլ հաշվի առնելով իրողությունները եւ ժամանակի սղությունը, նաեւ բյուջեի սահմանափակ լինելը, եւ քանի որ ներուժը դեռևս կրում է պիլոտային բնույթ, եւ մենք լավատեսական ենք տրամադրված, որ արդեն 2019-ից այն ամենամյակը լինի, եւ նաեւ կարողանանք հանել այդ օրինակ սահմանափակումները։ Պարզապես որոշակի սանդղակ սահմանեցինք, եւ այս տարի հույս ունենք, որ կդնենք հիմքը հաջողության
պատմություն կլինի ներուժը Սփյուռքի նախարարության եւ մասնավորի հետ համատեղ այս գործունեության համատեքստում եւ բացի այն, որ շափազանց կարևոր է երիտասարդների հետ աշխատանքը, նաև մենք բերում ենք նոր արարություն, բերում ենք ստեղծ արարություն, սահմանել ենք 3 հիմնական ուղղություններ, որոնք նաև ուրեմն ընդգրկված են կառավարության ծրագրում՝ տուրիզմ, IT եւ գյուղատնտեսություն։ Բայց չափազանց կարևոր է նաև ընդգծել, կրկնում եմ, որ նույն գյուղատնտեսության մեջ չափազանց կարևոր է մենք այսպես ասած smart agriculture-ը, նույն մի խոսքով, այսինքն նորարար տեխնոլոգիաները բոլոր 3 ոլորտներում էլ ողջունելի է եւ իհարկե առաջնահերթությունը տրվելու է դրանց։ Բացի այդ, ստեղծում ենք նաև հայրենադարձության ինստիտուցիոնալ մեխանիզմներ, որովհետեւ հաղթողները, իսկ ես հույս ունեմ, որ գոնե թե թվով 7-8 մրցանակակիրներ մենք կունենանք, մասնակիցները 70, շուրջ 70, հա, ստարտափ գաղափարներ են արդեն 70 ստարտափ գաղափարներ են, որոնք թիմերով երկուական հոգով, այսինքն 140 մասնակից ենք ունենալու։ Մրցանակն էլ մինչև 15 միլիոն դրամ դրամաշնորհն է։ Սա եւս Սփյուռքի այդ աշխատանքների փիլիսոփայության մի նոր բան է, որովհետեւ պետությունը ինքն է արդեն գումար հատկացնում մեր Սփյուռքի հայրենակիցներին, եթե նախկինում հակառակն էր եւ հիմնականում միակողմանի էր, ապա մենք այսպես փող շահավետության սկզբունքով ենք առաջնորդվում եւ մենք ասում ենք, եթե դու չունես ֆինանսական կարողություն, բայց ունես լավ միտք, գաղափար եւ պատրաստակամ ես տեղափոխվել, հայրենադարձվել Հայաստան։ Այս դա ամենից շատ դուր գալիս, որ կարևոր նախապայմաններից է, բացի ստարտափ հիմնելուց, նաեւ բնակություն հասնել Հայաստանի կամ Արցախի։ Այս դա կարևորագույն նախապայմաններից է, բացի այն, որ եթե իրենք ունեն տուն կամ կկարողանան գնել, կարող են տեղափոխվել, բնակվել, բայց եթե չունեն նման հնարավորություն, մենք հաղթողներին 1 տարվա ժամկետով նաև տրամադրում ենք բնակարաններ հյուրընկալ ընտանիքներում, այսինքն մենք փորձել ենք առավելապես նրանց ազատել այդ հոգսերից, ֆինանսական տարատեսակ ծախսերից, բեռից, եւ միայն ստեղծում ենք հարթակ տարածք, որտեղ նրանք կարողանան իրականացնել իրենց փայլուն գաղափարները։ Մինչև 15 միլիոն դրամ կտրամադրվի հաղթողներին, բայց որ չափազանց կարևոր է, ես նշեցի մի քանի կազմակերպության, նույն FAST-ը առաջիկա 4 ամիսների ընթացքում նրանց հետ մասնագիտական աշխատանք է տանելու, coaching, mentoring, որը այնուհետև ստանձնելու է Impact Hub կազմակերպությունը եւ այսպես շան, այսինքն յուրաքանչյուր մասնավոր կազմակերպություն, ընդ որում սա նաեւ չափազանց կարևոր է պետություն մասնավոր համագործակցության կոնտեքստում, որովհետեւ մենք չենք ուզում ինքներս մեզ սահմանափակել մեր ունեցած ռեսուրսներով, հավատում ենք, որ ոլորտի լավագույն պատասխանատուների հետ համագործակցությամբ պետությունը պետք է սկսի էլ ավելի ակտիվ նմանօրինակ ծրագրեր իրականացնել։ Հիմնականում նաև իհարկե խրախուսելու ենք իդ կախված իրենց բիզնեսի այսպես առանձնահատկություններից, հնարավորության դեպքում նաև մարզեր տեղափոխվել, այնտեղ բնակություն հաստատել, օրինակ եթե IT որևէ կազմակերպությունը չի բացառվում, որ կարող են եւ մարզերում աշխատել, այսինքն նաև խրախուսում ենք ոչ միայն կենտրոնանալ Երևանում, նաև մարզերում, եթե տեխնիկապես դա հնարավոր կլինի։ Պարոն Հարապետյան, մասնավորապես հեղափոխությունից հետո շատ հաճելի նկատել, որ շեշտադրությունը շատ անգամներ դրվում է հենց երիտասարդության վրա, եւ հենց այս ծրագիրը այդ հնարավորությունը տալիս է երիտասարդներին ոչ միայն կոնկրետ ինչ-որ կոնկրետ այս դեպքում Հայաստանի, այլ նաև Սփյուռքի հայերին, ինձ հետաքրքրում է հենց մեր երիտասարդության եւ Սփյուռքի երիտասարդության միջև համագործակցություն նախատեսում է ծրագրի շրջանակներում։ Միջերից Հայաստանից էլ կան մասնակիցներ, չէ՞, ներուժին։ Երբ մենք հայտարարությամբ հանդես եկանք, բավականին հետաքրքիր էր, որ արձագանքները շատ ծայրահեղ էին։ Մի կողմից, որ իսկապես Սփյուռքը գնահատեց այս ծրագրի եւ այս գաղափարը, որովհետեւ կրկնում եմ, սա նորություն է, բայց մյուս կողմից տեղացի մեր երիտասարդները
մի քիչ նեղացան մեզնից, որովհետև նմանատիպ ծրագրեր ցավոք սրտի մեր երիտասարդների, հայաստանցի երիտասարդների համար շատ չեն, առնվազն գոնե ասենք, որ շատ չեն, և մենք որպես պետական գերատեսչություն իհարկե չունենք այն մանդատը, որովհետև մենք Սփյուռքի նախարարությունն ենք, չունենք մանդատ աշխատելու և նման ծրագրեր իրականացնելու երիտասարդներ, որովհետև մենք ունենք երիտասարդ սպորտի երիտասարդության նախարարություն և այլն այլ գերատեսչություններ կան, բայց մենք ականջալուր եղանք և շնորհիվ հայկական Կարիտաս կազմակերպության նաև դրամաշնորներ ենք տրամադրելու տեղացի մեր հայրենակիցներին, և այդ 70 ստարտափներից 52-ը սփյուռքահայերի, ուրեմն սփյուռքահայ ստարտափերների գաղափարներն են, 19-ը արդեն հայաստանցիների, և հայաստանցիների համար, այսինքն մենք կարողացանք գտնել և նրանց ներգրավել մասնավոր կազմակերպության, ներգրավվածության և ֆինանսական մասնակցության շնորհիվ, թեպետ և մենք ուղղակիորեն չենք կարող նրանց ֆինանսավորել, բայց մենք գտանք համապատասխան ֆինանսները, բացի այդ, մենք նաև նախատեսում ենք, որ այն բիզնես ստարտափ ծրագրերը, որ արդեն 4 ամսից պետք է մեկնարկեն, սփյուռքահայերը պիտի խրախուսվեն իրենց թիմերում ներգրավել նաև տեղացի երիտասարդների, այստեղ չափազանց կարևոր է թե փորձի փոխանակումը, թե սփյուռքահայերի տնտեսական, սոցիալական արագ ինտեգրումը, բացի այդ նույն տեղացի երիտասարդները շատ լավ ճանաչում են, գիտեն արդեն իսկ հա երկրում առկա տնտեսական միջավայրը, առանձնահատկությունները, և փորձելու ենք այսպես համադրել թիմերի միջոցով, եթե կլինի 2 սփյուռքահայ, ապա աշխատանքի նրանք կվերցնեն նաև տեղացի երիտասարդ։ Բավականին հետաքրքիր է, փաստորեն ստացվում է այնպես, որ սփյուռքահայ երիտասարդությունը և մեր երիտասարդությունը միասին համագործակցելով օգնում են Հայաստանի զարգացմանը, բացի դրանից մի հատ էլ դրամաշնոր են ստանում, մի հատ էլ գալիս և տեղափոխվում են Հայաստան կամ Արցախ, բացի նրանից, որ ինքը գաղափարը գեղեցիկ է, այսինքն այդ թիմային, տեղացի և սփյուռքահայ, բայց նաև պրակտիկ առումով, գործնական առումով սա իսկապես արդյունք տալու է, մենք վստահ ենք սրանում։ Պարոն նախարար, Սփյուռքում մենք ունենք մեծ համայնք, որի մի մասը իհարկե ժամանակ առ ժամանակ այցելում է Հայաստան, բայց կան նաև մարդիկ, որ երբեք չեն եղել հայրենիքում, սա կարծում նաև լավ հնարավորություն է նրանց հոսք ապահովել հայրենիք։ Շատ առաջին անգամ են գալու Հայաստան։ Պատկերացնում եմ, և շատ ողջունելի է ու հետաքրքիր է, հա, տարին ենք ամփոփում, մի քանի ամիս է ինչ այս պաշտոնն եք ստանձնել, հետաքրքիր է սփյուռքահայերի հոսքը, ինչպիսինն է Հայաստանում եղել 2018-ին, կան որոշակի վիճակագրական տվյալներ, որ թվերով այս պահին կարող ենք մոտավորում ասել։ Թվերը իհարկե, որ մենք ունենք մեր ձեռքի տակ, չեն արտացոլում ամբողջ իրականությունը, որովհետև թվերը, որ առկա են, միայն այն մեր այն հայրենակիցներն են, ովքեր կապ են հաստատել Սփյուռքի նախարարության հետ, մայիս ամսից մինչև դեկտեմբեր ավելի քան 470 ընտանիք հայրենադարձվել, այսինքն մշտական բնակության է հաստատվել Հայաստանում, մի մասը թե հայաստանցիներն, ովքեր վերջին 2 տասնամյակների ընթացքում ստիպված արտագաղթել էին, հիմնականում որպես աշխատանքային միգրանտներ հետխորհրդային երկրներում և եվրոպական հիմնականում, մի մասը անգամ դասական սփյուռքն են ներկայացնում, մարդիկ, ովքեր ծնվել են 3-4 սերնդի մեր հայրենակիցներն են, 470 ընտանիքը կրկնում եմ, չի կարող արտացոլել ամբողջ պատկերը, անհան համատիվ ավելի մեծ է, պարզապես սրանք այն մեր հայրենակիցներն են, ովքեր եղել են Սփյուռքի նախարարությունում, ում Սփյուռքի նախարարությունը որոշակի ծառայություններ է մատուցել, նրանց հետ մշտական կապի մեջ է, փորձում է ամեն կերպ օժանդակել, բարձրացնում է խնդիրները, իսկ խնդիրները շատ են, և նաև այդ խնդիրների հիման վրա է, որ մենք նախատեսում ենք առաջիկայում հայրենադարձության մասին օրենքը տանել խորհրդարան, որն էլ այնուհետև իրենից կենթադրի հնարավոր բոլոր արտոնությունները հայրենադարձների և հայրենադարձության խթանման
Europäer Amene Jeritasort nach Harar, Jana Schwarz, Mukitara Petiana. Ja, was mir dann kommt, zum Ugere. Ja, aber Porzum hat er kirsch nach Hagezer, Arachberer, wo uns ist Mekne naiv nerust reagiert, wo nach hat es was es Pürkum benagwoch, Hayasgi, das Arzer Neresneri, am Marschnora, wo du mengt es Eistragri, Meknarki Kapaktium, ihr macht nur bis ist Kapes, ein Darna, Amenamia, Iskima, Arachark Mengsieli, Herustadi, Togner, hätte Welt und Tessakan, Lure.